համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագրի գործընկեր Հայաստան համահայկական հիմնադրամ։ Հայաստան համահայկական հիմնադրամ Ծրագրի պաշտոնական գործընկեր Valex խմբի ընկերությունների Base Metals ընկերություն Բարև ձեզ սարգելի հայրենակիցներ, առաջին ալիքի եթերում դեպի Արցախ հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն այս անգամ ամբողջությամբ նվիրված է Արցախում Հայաստան համահայկական հիմնադրամի գործնեությանը։ Թեմայի ընտրությունը պատահական չէ, քանի որ շուտով կմեկնարկի հերթական դրամահավաք տելեթոնը, որի ընթացքում Սփյուռքի հայկական համայնքների, անհատ բարերարների, ինչպես նաև հայկական տարբեր կազմակերպությունների կողմից նվիրաբերված միջոցները Հայաստանում և Արցախում տարիներ շարունակ ուղղորդվել են անհրաժեշտ նոր ենթակառույցների ստեղծման, վերականգնման, ինչպես նաև ամենատարբեր բնագավառներում համակարգերի զարգացման գործին։ Համահայկական այս նախաձեռնությունը կրկնակի կարևոր է դառնում, երբ խոսում ենք Ղարաբաղի մասին։ Դժվար չէ պատկերացնել, թե արցախցիներին ինչ էր թողել մի քանի տարի տևած պատերազմը, ավերված բնակավայրեր, ոչնչացված ենթակառույցներ ու քայքայված տնտեսություն, որի վերականգնումը միայն փոքրիկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար չափազանց դժվար կլիներ։ Խոսելով Հայաստան համայնքական հիմնադրամի մասին, մենք նախ պետք է անպայման հիշենք, թե երբ է այն ստեղծվել, ինչ ժամանակաշրջանում, ինչ խնդիրներ կային այդ ժամանակ։ Ինչպես գիտենք, այդ ժամանակ նորանկախ Հայաստանը ուներ բազում խնդիրներ, թե երկրաշարժի հետևանքները, թե պատերազմը և թե նորանկախ երկիրը, որը ուներ տնտեսական շատ լուրջ խնդիրներ։ Եվ այդ ժամանակ 92 թվականին այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի հրամանագրով ստեղծվեց Հայաստան համայնքական հիմնադրամը։ Հայաստան համայնքական հիմնադրամը հենց առաջին իսկ օրվանից շատ բանով չի փոխվել իր կառուցվածքային իմաստով, քանի որ ի սկզբանե հիմնադրամը ղեկավարվել է հոգաբարձուների խորհրդի կողմից, որը ի պաշտոն է ղեկավարում է Հայաստանի Հանրապետության նախագահը։ Ծրագրերը, որոնք ընդգրկում են ամենահրատապ խնդիրները, քննարկում և հաստատում է միայն հոգեբարձուների խորհուրդը։ Դրանք ամենակենսական այն ծրագրերն են, որոնք ռազմավարական նշանակություն ունեն և իրականացվում են համայն հայության ուժերով։ Ավտոճանապարհներ, շինություններ ու ջրագծեր։ Հայաստան համայնքական հիմնադրամի դերն Արցախի զարգացման ու բարեկարգման գործում օրեցօր մեծանում է։ Ամենայն վստահությամբ կարելի ասել, որ ամենակարևորը ճանապարհային ցանցի ստեղծումն է, մի քանի պատճառներով։ Նախ, ճանապարհը ծառայում է ոչ թե մեկ հոգու կամ մեկ համայնքի, այլ համայն հայությանը, այսինքն համաժողովրդական հարստությունն է։ Արցախում հարմարավետ ճանապարհներ ունենալը առաջնային պայմանը Հայաստանի հետ ամուր կապերի ստեղծման համար, և հենց ճանապարհներն են մեր ազատագրված բնակավայրերը սմուցող զարկերակները, որոնց առկայության պայմաններում միայն կարելի է խոսել ընդհանուր տնտեսության զարգացման մասին։
92 թվականին, երբ որ ստեղծեց հիմնադրամը, առաջի ծրագիրը, որ իրագործեց այս կարևոր կազմակերպությունը, դա ձմեր ծրագիրն էր, ներկրվեց նավթ Հայաստան և բաժանվում էր այդ ժամանակ նավթը ժողովրդին, որպեսզի կարողանային, ինչպես հիշում եք, այդ տարիները յոք շատ դաժան էին Հայաստանի և թե Լեռնային Ղարաբաղի համար, և նավթը բաժանվում էր ժողովրդին, ես համոզված եմ, մինչ առ այսօր կան շատ մարդիկ, որոնք հիշում են այդ օրերը։ Գիտեք, հիմնադրամը միշտ եղել այնտեղ, որտեղ չի հասել կառավարության ձեռքը, և այդ պահին երկրորդ ծրագիրը, որը ամենախոշոր ծրագիրներից մեկն էր, որ մենք իրականացրեցինք, Գորի Ստեփանակերտ մայրուղու կառուցումներ, և մինչ առ այսօր երևի թե մեր կողմից իրականացված ծրագրերից ես կարնազնացնեմ այս ծրագիրը, քանի որ լինելով բարեգործական ծրագիր, ունենալով բարեգործական իմունքներ, այդ ծրագիրը նաև շատ լուրջ ստրատեգիկական իմաստ ուներ և ի վերջո կապեց Հայաստանը Լեռնային Ղարաբաղի հետ, և մինչ առ այսօր Լեռնային Ղարաբաղ մեկնողները մեկնում են հենց այդ ճանապարհով և ամբողջ ճանապարհի լայնքով տեսնում են պաստառները, որոնց վրա գրված է, որ այս ճանապարհը կառուցվել է համայն հայության միջոցներով։ Դժվար չէր կռահել, թե ինչ վիճակում էր հինավուրց Շուշին ազատագրումից հետո։ Թե վերածնված բերդաքաղաքին նայելիս, դա այսօր արդեն դժվար է պատկերացնել։ Հիմնադրամի կատարած աշխատանքն այստեղ ուղղակի հսկայած ավալ է։ Կրթությունն ու մշակույթը մշտապես եղել են հիմնադրամի ուշադրության կենտրոնում։ Այդ օջախների կառուցումն ու վերակառուցումն է օգնում պահպանել մեր անձյալը, կերտել մեր ներկան և ապագան։ Առաջին քայլը արհեստագործական ուսումնարանի կառուցումն էր, որը կյանքի կոչեց Հայաստան համայկական հիմնադրամի Ֆրանսիայի տեղական մարմինը, Եսնիկ Մոզյանի կտակած գումարներով։ Նորակառույց ուսումնարանը կրում է ֆրանսահայ բարերարի անունը։ Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում նույնպես հիմնադրամը կեսականորեն կարևոր բազմաթիվ նախագծեր է իրականացրել։ Դրանց մեջ քաղաքի մշակութային կյանքում կարևոր էր Ստեփանակերտի Սայաթ Նովայի անվան երաժշտական քոլեջի վերանորոգումը։ Շենքը նախագծվել ու կառուցվել էր խորհրդային շրջանում։ Այն թեև գեղեցիկ ու ընդարձակ շինություն էր, սակայն տարիների ընթացքում լրջորեն քայքայվել էր և կապիտալ վերանորոգման կարիք ուներ։ Մոտ 2000 քառակուսի մետր արտաքին մակերեսի մարմարե երեսպատումից, վերահատակագծումից ու ներքին տարածքների բարեկարգումից հետո երաժշտական քոլեջն այսօր դարձել է ժամանակակից կրթական պահանջներին համապատասխանող քաղաքի լավագույն ուսումնական հաստատություններից մեկը։ Դա հնարավոր դարձավ իրականացնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ և հիմնադրամի բարերար անդամ մոսկվաբնակ Արմեն Շախազիզյանի հովանավորությամբ։ Իդեպ, բարերարը հիմնանորոգել է նաև Ստեփանակերտի տուն ինտերնատը, ինչպես նաև մեծ ներդրում ունի Արցախի ջրաֆիկացման գործում։ Փաստը փաստ է, որ այս 20 տարիների ընթացքում մենք իրականացրել ենք 1000-ից ավել ծրագրեր, և եթե չլիներ հիմնադրամը, ապա այդ 1000-ից ավել ծրագրերը ուղղակի այսօր չեն լինի։ Այն դպրոցները, որոնք մենք սարքել ենք, այսօր չեն լինի։ Մեկ այլ հարց է, որ իհարկե մենք բոլորս ճանոում ենք և շատ կուզենանք, որպեսզի գա մի պա, որ մենք ասենք, այլևս Հայաստան համայնական հիմնադրամի կարիքը չկա։ Սակայն ես անձնապես կասկածում եմ, որ ընդհանրապես կգա նման պա, որովհետև սա մի կառույց է, որը այդքան կապված չէ միայն Հայաստանի բարեկեցության հետ, սա մի կառույց է, որը նաև կամուրջ է հանդիսանում Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի և Սփյուռքի միջև։ Արցախյան պատերազմի ժամանակ փոքրիկ չափար գյուղից 17 մարդ էր զոհվել։ Ավերվել էին գյուղի տները, ողոքման և խմելու ջրի համակարգերը, ճանապարհներն ու գյուղի մյուս ենթակառույցները։ Իհարկե խմելու ջրի խնդիրը լուծվեց, սակայն հոգսերն այդքանով չավարտվեցին։ Խնդիրներ դեռ կային, օրինակ դպրոցը, որը գտնվում էր անմխիթար ու կիսաքանդ վիճակում, այս անգամ ենթակա չէր վերանորոգման։ Այդ իսկ պատճառով որոշում կայացվեց կառուցել նորը։
Այսօր արդեն դա իրականություն է, եւ չափարի երեխաները հնարավորություն ունեն սովորելու ժամանակի չափանիշները բավարարող դպրոցում։ Գրաֆիկացումից ու մանկապարտեզից հետո Մարտունու շրջանի Սոս գյուղի 3-րդ խոշոր ծրագիրը նույնպես դպրոցն էր, որը կառուցվեց հիմնադրամի Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևմտյան շրջանի տեղական մարմնի հովանավոր Ջերի Թրփանջան և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ։ Կրթօջախը նախատեսված է 200 աշակերտի համար և հարմարեցված է ժամանակի պահանջներին։ Արցախի շատ գյուղերում կարևոր հարց էր նաև ընդհանուր օգտագործման համայնքային կենտրոնների կառուցում։ Քանի որ դեռևս խորհրդային տարիներից գոյություն ունեցող գյուղական ակումբները ֆիզիկապես ու բարոյապես քայքայվել էին, և որոշ բնակավայրեր պարզապես մնացել էին առանց մշակութային որևէ հաստատության, սկսվեց համայնքային կենտրոնների ստեղծումը, կարևոր ևս մի քայլ արցախյան բնակավայրերի համար։ Նոր Մարաղոն հիմնվել է 1992 թվականին։ Բնակիչները հնագույն Մարաղա գյուղից են։ Ազերիների կողմից գյուղի հարկիզումից ու ավերումից հետո բնակիչներից շատերը տեղափոխվել են այստեղ ու հիմնել Նոր Մարաղան։ Հադրութի դրախտի գյուղում համայնքային կենտրոնի կառուցումից հետո Նոր Մարաղայի կենտրոնը երկրորդն էր։ Այս ստեղծվեց հիմնադրամի Տորոնտոյի տեղական մարմնի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ։ Նորակառույց շենքում կգործեն գյուղապետարանն ու բուժկետ ծննդատունը։ Նույն հարկի տակ միաժամանակ գործում են հանդիսությունների դահլիճը, գրադարանը, համակարգչային սենյակը, խաղասրահն ու տեսասրահը։ Հետաքրքիր է, որ Տորոնտոյի հայամայքն այս հաստատություններին տվել է յուրահատուկ անվանում՝ «Կյանքի կենտրոն»։ Հաջորդը Ասկերյանի շրջանի Խանցք գյուղի նորակառույց համայնքային կենտրոնն էր, որի կառուցումը ստանձնել էին հիմնադրամի Մոնրեալի տեղական մարմինը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ։ Համայնքային կենտրոնների կառուցումը շարունակվեց և նախատեսված ժամկետներում ավարտվեց նաև Կարմիր Շուկա, Խաչմաչ և Մուշկապատ գյուղերում, նաև կան գյուղեր, որոնցում գործընթացը դեռևս ավարտված չէ։ Հայաստան համայկական հիմնադրամը այդ բոլոր ծրագրերն իրագործեց և շարունակում է իրականացնել աշխարհասփյուռ հայկական գաղթօջախների տեղական մարմինների մեկենասությամբ և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ։ Թվերն ամենախոսուն փաստերն են, որոնք միանգամից կարող են փոխանցել նաև ճշմարիտ տեղեկությունը։ 489 կիլոմետր ճանապարհ Հայաստանում և Արցախում, 517 կիլոմետր ջրագից և ջրամատակարարման համակարգ, 144 կիլոմետր գազատար, 70 կիլոմետր էլեկտրական հոսանքի գիծ, կառուցվել, վերակառուցվել ու կահավորվել է 334 դպրոց ու մանկապարտեզ, կառուցվել ու վերակառուցվել է 424 տուն ու բնակարան, 70 առողջապահական հաստատություն, 53 սպորտային ու մշակութային կենտրոն, իրականացվել է ավելի քան 159 կրթական, մշակութային ու գիտական ծրագիր։ Այս ամենը իրականություն դարձավ Հայաստան համահայկական հիմնադրամի շնորհիվ, որն արդեն 22 տարի համայն հայությանը միասնական մեկ գաղափարի շուրջ համախմբող օղակն է։ Մեծ Վիլյամ Սարոյանը համոզված էր, որ աշխարհի որ ծայրում էլ լինի, եթե երկու հայ իրար հանդիպեն, կստեղծեն մի նոր Հայաստան։ Մնում է պատկերացնել, ինչ Հայաստան կարող են ստեղծել միլիոնավոր հայերը, եթե ցանկանան ու թեկուզ և տարին մի անգամ բոլորը միասին հանդիպեն հենց Հայաստանում։